chatla. Ima yet mink hayra svada sem kezi. Komat kit mech inch batger uka? Desnek batger ma? Antaraves mer mitka pnagana parguka ձեր անձը, ձեր մազերով, երկար մորուկով, հզոր աթոռի վրա նստած է, փառքով, բադվով, չորս կողմը հրեշտակներ եւ այլն։ Ինքնապերապար այս մեկը գուկա, ոչ թե մենք ծրագրած ենք։ Կրետ եք ասեմ։ Չնայած որ մենք այսպիսի երևակայություն պետք է չնենք զասված ոյ մեկ անձը պետք է որ չի նմանցնենք ազո բադվելին համաձայն։ Երբ որ գսեմ որդի աստված, ինչ կուքա մեր միտքը, Հիսուսի մամլացած բատկեր, ինչ որ ֆիլմերում մեջ տեսած ենք, շատ լավ, լավ, եթե մենք ասենք Սուրբ Հոգի, Չեղավ Եղբայրովիկ, ընդհանրապես մեր միտքը աղավնի կուքա, մեր միտքը տերևս ամբի երևույթ կուքա, ուրվագամ, ասես շաբահի դեսպամ, այսինքն գամ գրակմը, գամ ճուր, ընդհանրապես բնականաբար այսպիսի բատկերներ մեր մտքի մեջ գազմովի գամ ուժումը եւ այլն, չնայած որ Սուրբ Հոգին աղավնի չէ, աղավնի չէ, այո, դեսնեք այս բատկերները, աղավնի չէ, բայց որովհետև Սուրբ Հոգի մեջ արիտոմ աղավնի նման ծված է, մեր միտքը շուտով աղավնի պատկեր կուկա, թեև ջուրի նման ծված է, թեև ուժի նման ծված է, բայց ասոք չեն, բայց Հոգի մեջ այս բոլոր նմանությունները, այս բոլոր նմանությունները կործածված են, ինչու, որպեսի մեզի փամը հասկացնել, ասո խոսքը գուզե մեզի ճշմարտությունը հասկացնել, օրինակի համար, եթե օրինակի համար աղավնի բատկերը կործածած է, բարձրապես մեզի հասկացնելու սրբությունը, մաքրությունը, հեզությունը եւ այն եւ այլն, օքե, ուրեմն այս օրինակները, որ կործածած է Սուրբ Գիրքը, ասոք նմանություններ են, փամը մեջ են, գուզե մեզի հասկացնել, այո, լավ, եթե աղավնի չէ, եթե գրակ չէ, եթե շուրջ չէ, եթե ասոնք չեն, լավ, ուրեմն ինչ է Սուրբ Հոգին, ինչ է, անձնավորություն է, բրավո, անձնավորություն է, ուրեմն ընդհանրապես ինչ է չենք հարցնել, երբ որ անձ լա գսենք ով է Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին, ինչպես որ գիտեք, Սուրբ Երրորդության անձնավորությունները մեկն է, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի գսենք, կնշանակի թե մեկ ասվածություն է, բայց երեք անձնավորություններ կամ Սրիանի փար ըխնում փարն է, անձնավորությունը քիչ մտարբեր փարմն է, լավ, հիմա հարցում այս է, ինչ պիտի դարբերի, եթե Սուրբ Հոգին անձ ըլլա կամ եթե ուժ ըլլա, գարձե որ հոստեղը փամը գա, որ ուժը, էներգի է, տունակես ուժ գարնես, կամ հոստեղը ուրիշ անձ մը գա, ինչ է դարբերությունը, եթե Սուրբ Հոգին անձ է կամ ուժ է, դարբերություն մը գա, այո, արարգա է, այո, բրավո, եթե անձ է, գրնաս հետը հաղորդակցիր, գրնաս հետը խոսիր, գրնա ինքը քեզի խոսիր, անոր համար երբ որ մենք ճիշտ երբով կհասկնանք Սուրբ Հոգին ինքնությունը, հետևաբար ավելի լավ երբով գրնանք իր մեջ օգտվիլ, ավելի լավ գրնանք մենք հետը հաղորդակցիլ, համան մը գարտանք, միայն շատ շատ համարներ կան, բայց միայն մեկ համար պիտի գարտամ, անհոր է որ թվոյ օգնի սրբ ամեն, Պենգրոնտացիս 13:13, գսե դեր Հիսուս Քրիստոսին շնորհքը եւ աստծո սերը, հայր աստված կակնարգյոս, ու Սուրբ Հոգին հաղորդությունը կամ հաղորդակցությունը ձեր ամենուն հետլա, ուրեմն հոս երեք անձնավորությունները գիշեր, եւ եթե ուշադրություն ունիք, հոս անձնավորությունները ինչպես մեր գիտածին մեջ չէ շարված, հայր, որդի եւ Սուրբ Հոգի չէ ասած, հապա Հիսուս, վերջը հայր աստված, վերջը Սուրբ Հոգին, ինչու համար, որովհետեւ աստվածության մեջ մեկը մեծ, մեկը բզդիկ չկա, բոլորն համահավասար աստված են, նույն զորությունը, նույն աստվածությունը, նույն բնությունը,
Այն իրում բայց բարդականությունը կդարբերի։ Լավ, եթե մենք ուրեմն գրնանք հաղորդակցել Սուրբ Հոգին հետ, եւ ասեք, Աստծո փուն փապակն է, Սուրբ Հոգին փուն փապակն է, որ իր հետ հաղորդակցես։ Եվ ոչ թե մին հաղորդակցես, հավա մդերմիկ չերմ անձնական հաղորդակցություն ունենաս իր հետ եւ օգտվես։ Ուրեմն այս վերնակի դիմիտքը թվահե հաղորդակցե Սուրբ Հոգին հետ, հաղորդակցե Սուրբ Հոգին հետ։ Ուրեմն, երբ որ մենք անցնենք քիչ անձնավորության մասին խոսենք, երբ որ անցնենք անձնավորությունը ոյնի անց գազմավի 3 փաղաթրամասերը ասենք։ Այնիկ անց գունենա միտք, գունենա հասկացում եւ գունենա գամք, միտք եւ հասկացում։ Եթե աս 3-ին մեկը փաստակայի, ուրեմն գնշանակի դա ասիկա անց չէ։ Երբ որ անց գսենք, գնշանակի թե աս 3-ը 3-ը գա անցին յանքի մեջ։ Աս կարապարը կարևոր է, որով ասով վրա պիտի հիմնվենք մնացյալ մեր խորհուրդները։ Ուրեմն Սուրբ Հոգին մեջ գան բազմաթիվ համարներ, որոնք ցույց կտան, թե Սուրբ Հոգին անց է, անձնավորություն է, ուժ չէ, թե ուժ գուտա, բայց ուժ չէ, թե չերմություն գուտա, բայց գրակ չէ, թե սրբություն գուտա, բայց աղավնի չէ։ Ուրեմն առաջին բանը, Սուրբ Հոգին անց է, ունի գամք, առաջին գաղափարը, ուրեմն գամք ունի, առաջին բանը։ Համարներ կան, երբ որ գարտանք Սուրբ Հոգին մեջ, կտեսնենք, որ Սուրբ Հոգին համադասյաները գուղե, գարկիլ է, որ աս կողմ չերտան, աս կողմի երտան, աս զարայություն չեն, աս զարայություն են։ Հետևաբար, եթե գամք ունի, գնշանակի թե ես իր գամքին համացան պետք է շարժիմ իմ առօրյայիս մեջ եւ իմ զարայություններուս մեջ։ Իր գամքը պետք է հասկնամ եւ զանիգա գադարեմ։ Այս մեկ ինչպես գնանք իտալ իր հետ հաղորդակցելով։ Նաեւ երկրորդ բանը Սուրբ Հոգին միտք ունի, միտք ունի։ Այսինքն համաները դեղարտանք, այս համաները գտեսնեք, որ գքննե, գմդածե, քիդե, քիդելիք ունի։ Եվ ասոնք մդային գործողություններ են, որ անց մգրնանել։ Շատ լավ, եթե ինքը միտք ունի, եթե ամեն բան քիդե, որը ասված ամենաքիդե, հետևաբար ես կգնամ իրեն հարցում հարցնել եւ գարձիկը առնել որոշ նյութերու նկատմամբ։ Այո, եւ պետք է որպես հավատացյալ պետք է որ հարցնեմ եւ իր գործը կառնեմ։ Օրինակ համար գնամ ասել, որ ինչ կխրադես, ինչ ունեմ ազդարայության մեջ, որ ուղղությամբ երթամ, ինչ ունեմ, ինչ չունեմ եւ այն եւ այն, ասես շատ մը հարցումներ գնաս հարցնել։ Բայց դայներուն տածքին մենք կտեսնենք, թե ընդհանրապես հավատացյալն դժվարությունը ուր կգայանա, Սուրբ Հոգին ցայնը լսելու եւ հասկանալու մեջ կգայանա։ Դժվար է, որ ինչպես պիտի զանազանեմ Սուրբ Հոգին ցայնը, որովհետև մեր մեջ կա 3 ցայներ, Սուրբ Հոգին ցայնը կա, մեր մեղավոր փնութենեն եկած ցայնը կա, եւ նաեւ կա չարեն եկած ցայնը։ Լավ, ինչպես պիտի զանազանեմ։ Մի քանի սկզբունքներ դամ, ասոք մեզի գոքնեն, որ մենք հասկանանք Սուրբ Հոգին ցայնը, եւ զանազանենք, որ ասիկա Սուրբ Հոգին ցանը կամ Սուրբ Հոգին ցայնը չէ։ Չնայած որ հասկանալ չստացենք, բայց գրկնության մեջ օգուտ կա։ Այսուհետ կարևոր բանը, որ գուզեմ հստակացնել, որ մենք իր ցայնը փորձարար գրնանք հասկանալ։ Ինչ որ կփածածրեմ հիմա, այո, մտկով կհասկանաս, բայց ցուն օրը-օրը ասիկա փորձարար ճաշակելով ավելի լավ գրնաս զանազանել կողքիդ մեջ։ Երբ որ խորհուրդը Սուրբ Հոգին է, այդ խորհուրդը, որ Սուրբ Հոգին ու կա, հաստատ է, ամեն վարգան չի փոխվի։ Այդ խորհուրդը, որ Սուրբ Հոգին ու կա, խորունգ է եւ մագերեսային դակ, ասպես սկացում խորհուրդներ չեն։ Այդ խորհուրդները, որ Սուրբ Հոգին ու կան, մեր մեջը խաղաղության եւ ուրախության սկացումներ հարաճ կբերե։ Եթե իր մեջը լա, գսես ու ես հանկարծ չեմ այս դեպքում նկատմամբ։ Ուրգից եկավ այդ սկացումը, հավանաբար Սուրբ Հոգին եկավ։ Որտեղ նյութի համար գաղութես, որքան աղոթես այդ նյութի նկատմամբ, եթե ազու գամքն է, Սուրբ Հոգին քո մեջ այդ խաղաղության, հանկարծության այդ սկացումները գտնե։ Բայց եթե իր մեջ է, չուզեր որ ադի գալա, ցուն հանկարծ չես հասկանա այդ նյութի նկատմամբ։ Ուրեմն ասոնք չափանիշներ են նախնական, որովհետեւ մենք մեր անձերը կնենք։ Նաև վերջին գետը, որ սկացում ունի։
Այսինքն դրնա սիրել, դրնա դրտմիլ, ինչպես որ մեկ գրական կեպեսացիս նամագին մեջ, երբ որ մեղանչենք կդրտմի, շատ փափուկ և շատ նուրբ է իր զգացումները, շատ սկայուն է. Անոր համար, երբ որ մենք խոսինք կամ մտածենք այնպիսի խորհուրդներ, որ ազո խոսքին հագարակ է, մեղսալից է, հարմար չէ և այլն, մանավատ մեղսալիցը գժեշտեմ, գդրտմի, գդրտմի։ Անշուշտ, երբ որ խոստովանինք, այդ մեկը դարձյալ ինքը իր դրտմությունը գտածրի։ Անշուշտ շատ մահամարներ կան դագավին սուպկիքի մեջ, որոնք կպաստեն, որ ինքը անց է, անցի կործեր գնե, գսորվեցն է, գմխիտարե, գալաշնորդ է, ձարայության գգանչ է, այն այն։ Բայց մենք այսօրաց երեկ գետերը միայն բիդարնենք և բիդի պավարարդինք։ Բարձավես այսօր միտքը, այսօրվա բատկամը, որ մեզի փոլորիսալ հստակ լա, որ Սուրբ Հոգին գադարյալ Աստված է, անձնավորություն է, գմդած է, գսկա և գարկիր է, գամք ունի գործ է։ Եթե ուժմը ըլլա Սուրբ Հոգին, դու ինչ կմդած ես, ես կուզեմ ասել ուժը ունենալ և գործած է։ Բայց եթե անձ է, անշուտ է անձ է, որով է դև անձ է, անոր համար դու կմդած ես, որ ես պետք է ենթարգվիմ իրեն և ինքը ինձի գործած է, իր սեփականությունը ըլլամ, իրեն պատկանիմ, ասի կարևոր դարբերություններեն մեկն է, և իր դրամատության դակ ըլլամ, ինչպես որ ինքը ուզե, այդպես ինձի գործած է, իր կամքը կատարեմ։ Անշուշտ միայն դերը գիտե, ոչ ես գիտեմ, ոչ գողքի նստող եղբայրդ քույրդ գիտե, որ դու ինչ աստիճանի կհաղորդակցիս կամ մտերիմ ես Սուրբ Հոգին հետ, աստիճանը միայն դերը գիտե, թերևս արդյունք գիտես։ Բայց այսօր մենք պիտի աղոթենք, եղբայրը պիտի առաջնորդ է, որ քաչալերվինք ազոգամքին համացայն և ավելի հետը հաղորդակցելու քայլեր արնենք, որոշում արնենք, ավելի եթե կհաղորդակցինք, անշուշտ շատերս կհաղորդակցին, այսօր ուրիշ քայլ մենք դնենք, մենք պիտի փափակենք ավելի հաղորդակցի, ավելի մտերմանալ իր հետը, ավելի մտերմանալ իր հետը։ Ուրեմն այսօր արդեն պիտի դիտանք մեր եղբոր, որպեսի մինչև երկը պատրաստի գա ժողովուրդ մնենք, հաճիս այս դժմարդության մասին մտած է, որ Սուրբ Հոգին գադարյալ Աստված է, անձ է, հետը դե սրդիտ մեջ է և պատրաստ է իր փոլոր զորությունը, իր փոլոր գարելությունները, իր փոլոր աստվածային ունեցած գարելությունները, քիրությունը գործածել քեզի համար։ Պարզապես այսօր ոչ թե մենք մի են հասկնանք, բայց դրոջը փափակ այս է, ինձ մեզ սկսյալ բոլորս էլ ամեն օր չեմ և մտերմիկ հաղորդակցություն ունենանք իր հետ։ Այսօր քո այս փափակը հաճիս արդահայտ է դրոջը։
Շարունակենք այս երգով Johnny is there, where do you go?